pizza cu pică. Zelo. Zelo. Ce vrei? Frezi. Frezi. Ida? Cine ești tu cine? Eu sunt cine. A fi ce? Zelo vicini. A tu de des. Peru. Frezo vicini. Chat gamat carne. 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 Chat gamat. Hago pic dage mi prnesh. Սերկերնի թերու ցերկերնի միսը։ Բայց նա արել։ Ֆոտոը։ Անջելա ասե որ դուց պիտի եկաս։ Հայերու։ Հիմա նոր բական տարի։ Գաֆիկի կոլեջի լիե։ Ոչ։ Այ հագոպիկը։ Իտասարը դիտելնա։ Հագոպիկը տասարը պիտնստի։ Այո։ Կաներով ու Իմա կոս։ Կանի որ տարի է գալեցում է։ Տարի է։ Ես բխում եմ ծուրին բես։ Ակեն։ Անջելա, գիտես երկեր։ Երկեր նայ։ Ինչ։ Ապերապե փա փասե համամա բետայ։ Բետա համա։ Անջելա դու նիմա երկե։ Ինչ գիտես երկե։ Միմինի տատիկներ։ Ամուր, հա, երկե։ Միմինի տատիկներ, ունի մանգոր մադիկներ, ալատինը պուտամատ, երկրորդը ծուտամատ։ Մեր տերերը միշտ լեմատ։ Ատո։ Վեճացա։ Մատ լեմատ։ Ադոր կովիդը մատ լեմատ։ Իսակովի բզդիգը անոր գսեն ջգույթ մատ ասմասներով իրավ որ ինչեր գսեն ամեն օր հացիկ բուդեն ուշական գիրկը կրեք անտատար Բրավո Ես անա ես կի եկեմ Հիկտի հիկտի մայն այն ես Սիլեն ես հոր ձեն տրմեն Ձեն տրմեն որ ես իդեն ես վիվատ վան համ Hensen, Santan, Hensen, Santan, Hens. Ik di mein Hai Hens. Ես բալոն արելեմ. Ուրիշ, հիմա Անջելա այն գարկնե։ Ինչ պիտի երկես։ Անջելա ինչ պիտի երկես։ Մաղութներուն երկես։ Բորալո, պարձ։ Պի երկեմ մամա։ Մամին այս երկեմ։ Մի գաբեր։ Չմ գաբեր, մի բաղ։ Դա ես մի եկեմ, մամա։ Հա, սիանա, սիանա։ Մամա, ձեզ, մամա, ձեզ ես մի եկեմ։ Դա ի, դա ի, ա, աս, աս, վարա, համ, մի դրեմ, էնա, չունգս կա, մինու, մին, բայի, մինու, մին, մայի, լայլիտ, այ, լայլիտ, այ, լայլիտ, այ, լայլիտ, այ, լայլիտ, այ, հիմա Անջելա, երկե։ Ինչ է։ Մամե։ Հիմա սիր մանգավարդես ինչ։ Մանուխներուն երկաց։ Հատ է։ Մենք մանուխներ այոտ ասկիր, զարկոյ լուսի հինտե ատվանց, միշտ գրտուրա եվ ժոտակիր, գերտամ տպրոշ առաշարար, միշտ գրտուրա եվ ժոտակիր, գերտամ տպրոշ առաշարար։ Բրավ Հիմա հագոպիկին գարտեր։ Ինձ մամայ ահլակ։ Մամայ ահլակ ինը էրի ավշաշան ուրես մահապի ատի նուրե հասլինի սուինի սուիդի դամի սալիմի ռուհիդի սալիմ ազրայայունի պիտա բարբի Mama ahlakin iri avşaşan uret mehebbi Mama ahlakin iri avşaşan uret mehebbi Yes balon hayi Nima bu kes? Yer kesek, geçip çantik İnç yerken? İnç gidek, one, two, three, four, ışık One,